Ցնծության աղաղակ բարձրացրեք Աստծուն, բոլոր երկրներ, Սաղմոս երգեցեք նրա անվան փառքին, նրա փառաբանությունը փառավորեք, ասացեք Աստծուն, որքան ահեղ են քո գործերը, քո մեծ զորության պատճառով թշնամիներդ շողոքորթում են քո առջև, ամբողջ երկրագունդը երկրպագելու է քեզ, Սաղմոս են երգելու քեզ, Սաղմոս են երգելու քո անվանը։ Եկեք ու տեսեք Աստծո գործերը, նա իր արարքներով մարդկանց որդիների համար ահավոր է։ Ծովը ցամաքի վերածեց, գետը ոտքով անցան, այնտեղ մենք իրենով ուրախացանք, իր ուժով հավիտյան տիրում է, նրա աչքերը դիտում են ազգերը, ապստամբներն իրենք իրենց թող չբարձրացնեն։ Օրհնեցեք մեր Աստծուն, ով ժողովուրդներ, լսելի դարձրեք նրա գովաբանության ձայնը, նա մեր հոգին կյանքի մեջ է պահում ու չի թողնում, որ մեր ոտքերը սասանվեն, քանի որ դու, ով Աստված, մեզ քննեցիր, փորձեցիր մեզ, ինչպես արծաթն են փորձում, դու մեզ որոգայթը գցեցիր, նեղություն դրիր մեր թիկունքին, մարդկանց արշավել տվիր մեր գլխի վրայով, կրակի ու ջրի միջից անցանք, սակայն դու մեզ խոտավետ տեղ հանեցիր, ողջակեզներով եմ մտնելու քո տունը, կատարելու եմ ուխտերս, որոնք շրթունքս խոստացան, ու նեղությանս մեջ բերանս խոսեց։ Պարարտ կենդանիների ողջակեզներ եմ մատուցելու քեզ, խոյերի անուշ բուրմունքով, ցլեր եմ զոհելու նոխազների հետ։ Եկեք, լսեցեք դուք ամենքդ, որ վախենում եք Աստծուց, ու պատմեմ, թե ինչ արեց իմ անձի համար, բերանովս նրան աղաղակեցի, ու լեզվովս նրան մեծարեցի, եթե սրտիս մեջ անօրենություն տեսնեի, Տերը չէր լսելու, սակայն Աստված լսեց ինձ, իմ աղոթքի ձայնին ունկնդրեց, օրհնյալ լինի Աստված, որ իմ աղոթքը չմերժեց, ոչ էլ իր ողորմությունն ինձանից։